Ni varken ne sonra kaptın? En sonra kaptın. Yani duası mı sesler kaptın? Tista, du gastes. Du kortan bu mu? Yeter yeter o mandrosunu kehtse bu mu? Եկելենք մի տեղ հավաքվենք ինչ չէ։ Ուսումնական հաստատ։ Ձեր տարածքն է։ Մենք երած կոչ ենք անում, որ այդ հաստատուն անի։ Ձեր գաղքում ձեր գոչին մեր համասարան։ Մեր դու մի խոսակցություն։ Գեվ, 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 գեվ։ Այս մի վարքան ինչ ասեցի։ Գեվ։ Դուք լիազոր մտածեք ինձ ասելու գնալներ։ Ով է ձեր լիազորը։ Ես կանգնում եմ այնտեղ, որտեղ ուզում եմ։ Ես ձեզ չեմ հարցնում։ Ես ձեզ չեմ հարցնում։ Մինչև լույս նստացույց անելու, միտինգ անելու։ Մենք կրթական համակարգ ենք, մենք քաղաքական համակարգ չենք։ Ուրիշ բան, եթե իմ ուսանողները անեին ժողով, ուշադրեք լսում ինձ, դուք անգամ ուսանողական շարժումների բունեությունը չգիտեք, որտեղ չեք ուզում պատմություն նայեք։ Չինաստանում, Ամերիկայում, Ֆրանսիայում ուսանողական բունտերը կազմակերպել են ուսանողներն ու իրենց դասախոսները համալսարանի մեջից։ Այնինչ հիմա է կատարվում, ուսանողությունը սարքվում է գործիք, խաղալիք, քաղաքական տարբեր շահարկումների համար։ Ու դու չգիտես վաղը Աստված ոչ անի մարտի 1 որ դարավ, այդքանի ուսանողից ի՞նչ ա դառնալու։ Եվ այն նրանք, ովքեր էս երեխեքին անիմաստ, անգիտակցված բրդում են առաջ, ո՞վ են նրանք։ Ձեր քաղաքական միջավայրը։
Մեկը Նիկոլ Փաշինյանը։ Ես նրա հայտարարությունները սադրիչ լսում եմ։ Միշտ։ Ձեզ հիմա ակտիվիստների մեջ կանյած է Նիկոլ Փաշինյանը։ Ակնհայտ։ Եթե ոչ միայն Նիկոլը, նաև ուրիշ, ես չգիտեմ, ես հատուկ ծառայությունների աշխատող չեմ, բայց որ հիմա Հայաստանում դրսի, ես չեմ ենթադրում, ես 88 թվականից եմ այս շարժման մեջ, առաջի օրվանից, և ես շատ անգամ եմ տեսել, ոնց է լինում, որ այս հենց պահին արտաքին հատուկ ծառայությունները ակտիվանում են, և այս հենց միամիտ երեխեքի տանում զոհ են սարքում իրենց խաղերի համար, երբ որ իմ ուսանողությունը իր դասախոսների հետ կորոշի, որ ինքը անելու է գործադուր ու ինձ որպես ռեկտոր տեղյակ կպահի, ես երդվում եմ երեխայի սարերում, ես դա տեղում կմակագրեմ։ Երբ որ ամբողջ ուսանողությունս, ուշադիր լսեք, ինձնից դեմոկրատ ու ազատական չլինեք, ես պաշտոնը ինձ հիմա մի քիչ զսպում ավելի ազատ խոսել, այն օրը, երբ որ իմ ուսանողությունը տանի ժողով, իսկ ես խոստանում եմ, որ չեմ արգելի, ու կորոշի, որ ամբողջ ուսանողությունը որոշել է սկզբունքորեն գնա դասադուլի, ես այդ դասադուլը հրամանով կհարգեմ ու թույլ կտամ։ Բայց երբ որ ընդամենը սադրանքով, այդ ենց գոռալով, ասելով դուք ղզիկ եք, որ պատուհանից տղեն իրան զգա վատ ու գասի, բայց ես ղզիկ չեմ, դուք մարդում դուրս եք կանչում ոչ թե քաղաքական համոզմունքներով, այլ նրան մատ տնգելով, ասելով դու ղզիկ ես, դու պուտան կա ես, եթե չես մասնակցում ցույցերին, դու թուրք ես, եթե չես… Այդ ինչ քաղաքական, այդ ինչ քաղաքական պիարը, այդ ինչ քաղաքական ծեր ծեր ուսանողներից հիմա մասնակից լինել, իմ ուսանողներից հենց հիմա ամեն անգամ նիստին մասնակցում եմ, ես անգամ ձենքով չգիտեմ ովա, բաներին, միտինգներին, ինձ տեղյակ են պահել, ասել եմ լավ անում, իրա ազատությունն է։ Չէ, թողեք հանգիստ չեն, չեն թող որոշեն ինչ են խոսում։ Ճիշտ է, ինչի՞ ազատ թողեք։ Ինչ եք տակ երեխեք, ազատ թողեք։ Նրա միրոբ է, նրա գրա թողեք իրանք փորոշեն։ Չեն թողնում որ դուրս գան երեխեքը։ Ինչ էին ասում որ չեն։ Ասում են որ ովքեր որ դաս ունեն իրանք պետք է պետք է մնան, ովքեր դաս չունեն իրանք կարող են դուրս գան։ Բայց չեն թողնում որ դուրս գան։